Թուրքիայի վարչապետը կրկին խոսում է Թուրքիայի ցայերին վտարելու մասին։ Իմ երկրում բնակվում են թե Թուրքիայի քաղաքացի եւ թե անօրինական հայեր։ Այսքան ժամանակ չեն խոսել նրանց արտաքսելու մասին, բայց եթե հայկական ցյուրքը շարունակի ճնշումներ գործադրել, մենք ստիպված կլինենք գնալ այդ ցայերին։ Այսպես Էրդողանը խոսել է գերմանական Spiegel ամսագրին տված հարցազրույցում։ Իսկ այն դիտարկմանը, թե ինչպես է վերաբերում վարչապետը հանգամանքին, որ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ընդգծել է ցեղասպանություն եզրույթը, Էրդողանը պատասխանել է. Եթե նա օգտագործել է այդ բառը, դա նրա սխալն է։ Նա էլ, ինչպես հարցի առնչությամբ հետաքրքրություն ցուցաբերած մյուս երկրները, նստած են տրիբունաներում։ Հարցի հետ առնչություն ունեցողները մենք ենք ու Հայաստանը, դա մեր պատմությունն է։ Իսկ Զայթ Շաբաթաթրաֆին տված հարցազրույցում վարչապետն ասել է. Երրորդ երկրները չպետք է ընդունեն նման բանաձևեր, սա ոչ այլ ինչ է, քան հայկական Սփյուռքի քարոզարշավի արդյունք, և խորհրդարանները թույլ են տալիս, որ առարկայական այդ կարծիքները արտահայտվեն, ասել է Թայիպ Էրդողանը։ Միաժամանակ պատասխանելով Թղթակցիային հարցին, թե ինչու Թուրքիան չի բացում սահմանը, վարչապետը նշել է, որ սահմանը փակվել է ի նշան Հայաստանի կողմից ադրբեջանական տարածքների գրավման ու ավելացրել, որ Թուրքիան պատրաստ է բացել սահմանը, եթե Հայաստանը զորքերը դուրս բերի այդ տարածքներից։